Բարևձեզ, կալա եթերում կարևորի մասինն է տաղավարում, այսօր մեր հյուրն է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը, բարևձեզ պան Խաչատրյան, շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար։ Եվրամիության դիտորդական առաքելության ժամանում Հայաստանի իշխանությունները որոշակի առումով, որքան հասկանում ենք մեսիջներից, դիվանագիտական հաջողություն են համարում։ Դուք դա դիվանագիտական հաջողություն կհամարեք, թե ոչ։ Ում նկատմամբ դիվանագիտական հաջողություն։ Իրենց աշխատանքային գործնական առումով հաջողված քայլ, որովհետև սա բարձրաձայնում են, որ մեզ հաջողվեց ԵՄ դիտորդական առաքելությունը կգա, կլինի Հայաստանում եւ այլն։ Դուք սա առհասարակ կարևորում եք, չէ՞։ Նախ պետք է հասկանալ դիտորդական առաքելության առաքելությունը։ Գան մի քանի հոգով եւ մի քանի հոգին ասկան 100-ից 200, լավ, դիցուկ 150 վերցնենք։ 150-500 կիլոմետր սահման ուսումնասիրելու են ինչ, որովհետեւ եթե ուզում են նայեն, թե ով առաջինը կրակեց, դա կարելի է նայել նաև վերևից։ Ժամանակակից տեխնիկան թույլ է տալիս, չգիտեմ, վերևից այ հրթմանից արբանյակից նայել, թե ժամը քանիսն է։ Եվ երկրորդը ենթադրենք տեսան հետո, որովհետև տեսեք, Կալիևը խոսեց ջերմիկի դեպքերից հետո, երբ բարձրացնում էր դրոշը Բերձորում, ասեց, որ իսկով ասեց, որ այդ տարածքը Հայաստանինն է։ Սահմանազատված եւ սահմանագծված տարածք չկա, ով ասեց, որ դա Հայաստանինն է, եւ եթե դա լիներ Հայաստանին, այնտեղ կլինեին ամրաշինական կառույցներ։ Երկու օր առաջ Հաագայի միջազգային հարթադատության միջազգային դատարանում Ադրբեջանի ներկայացուցիչն էլ ասեց, եթե սահմանները սահմանազատված չեն, ով ասեց, որ տեղով է անցնում սահմանը։ Իդեպ մենք դրանց մասին խոսել ենք դեռևս անցյալ տարի ամռանը, կամ նույնիսկ նախ անցյալ տարվա վերջում, երբ Փաշնյանը սկսեց խոսել սահմանազատման եւ սահմանագծման մասին, մենք էլ էինք ասում, երբեք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման հարց չի եղել, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը սահմանների համար չէ։ Չհարանալով դիտողներից։ Հետևաբար մի վարքյան, հետևաբար, եթե դու այդ հարցը բարձրացնում ես, դու Ադրբեջանին քարտ-բլանշ ես տալու վիճարկելու քո տարածքը։ Հիմա դիտորդների պով, նախ էլ եմ ասում, ես չեմ հասկանում իրանք իրականում ինչ առաքելություն իրականացնելու, ինչ է լինելու իրանց դիտարկումների հետևանքը։ Հետևեն արձանագրեն, խաղալու։ Լավ, հետևել արձանագրել, էլ եմ ասում, հետևել արձանագրել, միշտ կարելի է այդ վիճարկել, իսկ ով առաջինը կրակեց, ով երկրորդը կրակեց, որտեվ միշտ էլ կարելի է մի հատ օդ կրակել, սադրել պատասխան կրակը։ Բայց իրանց այդ առաքելության այցի նկատմամբ լուրջ վերապահումներ ունեն այն ուժերը, ովքեր հանդիսացել են մեր անվտանգության երաշխավորը, լավ թե վատ, բայց արել են։ Խոսքը չի գնում, դուք Ռուսաստանը նշեցիք, բայց խոսքը գնում է նաև Իրանի մասին, որովհետև Իրանի արձագանքը ոչ պակաս բացասական չէ։ Եվ չմոռանանք, որ երբ սեպտեմբերին ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստանի տարածք, Իրանը պանտոնային կամուրջներ բերեց գետի ափին, ցույց տալով, որ հեսակամատնան, եւ դա հավանաբար ամենամեծ զսպող գործոնն է, եւ պետք է ստեղ կշրադատենք, այսինքն միջնորդական առաքելություն, որը ինչ պետք է անի, եւ երկու դաշնակիցների ոչ բարյացակամ արձագանքը պետք է կարողանալ ճիշտ գնահատել, արդյոք այդ ամենը ինչի արժի, որովհետեւ չմոռանանք, որ 91 թվականին, երբ ադրբեջանցիկ ներխուժեցին Հայաստանը, 2021 թվականին Փաշնյանը ինչ ասեց, կհիշեք հավանաբար մայիսին, ասեց, լավ, թող Ղարաբաղում լինեն ռուս խաղաղապահները, սոտ խոզնավար հատվածում թող լինեն այլ ուժեր, եկան։ Այնպես որ դա շատ-շատ ռիսկային խնդիր է։ Պարոն Խաչատրյան, քննադատելը միշտ ավելի հեշտ է։ Ինչ ինչ-որ Փաշնյանն անում էր 20 տարի։ Այո, բայց երբ հենց իշխանության գլուխ դեֆակտո բազմաթիվ հարցեր են առաջանում, այդ դեպքում ինչ է անելու Հայաստանը։ Խոսվել է շատ եւ իշխանությունների կողմից ռուս խաղաղապահների գործնական մասին, շատ հայտարարություններ եղան, որ իրենք պիտի քայլեր ձեռնարկեն, չասեմ շահագրգիր, որովհետեւ առաջ Հայաստանը պիտի շահագրգիր լինի, բայց պիտի բացեն, որովհետեւ իրենց վերահսկողության տակ է այսօր Լաչինի միջանցքը, բայց չի արվում։
արդեն որերորդ օրն է, ճանապարհը փակ է մնում։ Այսինքն ինչ պետք է Արադ Միրզյանը գնար այդ հանդիպմանը եւ խոսեր թե Լավրովի հետ եւ թե Բայրամովի, նախ Բայրամովի հետ իհարկե խոսել իր այդ իրանց այդ հիմար մեղադրանքները հանելու ուղղությամբ, որովհետեւ հավանաբար կհիշեք համատեղ Ասուլիսի ժամանակ ինքը ինչեր էր դուրս տալիս Բայրամովը։ Բայց միգուցե պետք էր գնար եւ Լավրովի հետ բանակցել։ Միգուցե պետք է Ադրբեջանի հետ բանակցել, այլ ոչ թե նստել եւ անկողմնակալ դիտորդի նման կամ լավ կողմնակալ դիտորդի նման ընդհանեն այդ տարածումներ անել։ Վերջապես խոսքը գնում է հայերի մասին, այլ ոչ թե Ռուանդա-Ուգանդա կոնֆլիկտի մասին, որտեղ այսպես այդ տարածումներ են տուփերով անում։ Հետո պետք է խոսել այն մարդկանց հետ, այն ուժերի հետ, ովքեր լծակում են։ Միրզանը չգնաց, բայց այնուամենայնիվ խոսում են։ Պետք է բանակցել նաեւ Հայաստանը, եթե Հայաստանը բանակցում է Ադրբեջանի հետ սահմանների մասով, ինչի՞ չպետք է բանակցի Ղարաբաղի մասով։ Ինչու՞։ Ով իրավունք տվեց Հայաստանի իշխանություններին ձեռքեր լվանալ Ղարաբաղից։ Նույնիսկ պատերազմի ամենա մինչև այս 44-օրյա պատերազմը, մինչև պատերազմի այս թունդորերը, նույնիսկ պատերազմի թունդորերին նախորդ միշտ եղել է ինչ որ բանակցություն, չասեմ, բայց կոնտակտներ եղել են եւ դա հնարավորություն է տվել փրկեր կյանքի, դա հնարավորություն է տվել լուծել խնդիրներ։ Չեն անում, ինչու չեն անում, որովհետեւ ձեռքերը լվացել են Արցախից եւ ադրբեջանցիք դա շատ լավ հասկացան։ Փաշինյանը, որը դեռ անցյալ տարի անգարնանը խոսում էր Արցախի կարգավիճակի մասին, հիշում եք, միջազգային ուժերը մեզ հորդորում են կարգավիճակը կարող ակարգում, երբ հրաժարվեց խոսել կարգավիճակի մասին, ադրբեջանցիք փակեցին լաչինը։ Այսինքն Հայաստանի իշխանությունները պատասխանատու են նաև այս բլոկադայի համար։ Եվ վերջերս երբ Գելափի Հայաստանյան գրասենյակը հարցախույզ էր անցկացրել, 30% մեղադրում, մեծ մասը իհարկե դե մեղադրում Ադրբեջանին, 30% ռուսներին, 29% Հայաստանի իշխանություններին։ Դա իրանց վարած քաղաքականության ուղղակի հետևանքն է։ Որ հիմա դուք ասում եք, լավ, քննադատում եք, իսկ ինչ է առաջարկում։ Առաջարկությունը պարզ է։ Բազմաթիվ անգամներ ասել եմ, նաև ասեմ ձեր դիտողների համար։ Հայաստանը պետք է օգտագործի այս շանսը եւ Արցախի հարցը վերադարձնի քաղաքական օրակարգ։ Կարգավիճակի հարցը պետք է վերադարձնի օրակարգ, ասելով, որ տեսեք, Արցախի ժողովուրդը Ադրբեջանում հնարագոյատևելու հնարավորություն ունի։ Միջազգային խաղացողներին դա հետաքրքիր չէ այս պահին։ Ո՞վ ասաց։ Դա այսօրվա իշխանություններն են մենակ ասում։ Հունվարի 18-ին եւ 19-ին Եվրոպարլամենտը երկու որոշում է անցել։ Եվ դանակը փակ է, օրինակ, Լաչինը։ Շարունակում է փակ մնալ։ Ես կարգավիճակի մասին եմ խոսում, լավ, որ ասում եք միջազգային հանրությանը դա հետաքրքիր չի, դա կեղծ պնդում է։ Ամսի 18-ի ընդունված բանաձևի մեջ մարդիկ Լակվիլայի հայտարարության վրա հղում են կատարում, կարգավիճակի վրա հղում են կատարում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկումների ժամանակ խոսվել է կարգավիճակի մասին։ Այսինքն այս իշխանությունը պետք է կարգավիճակը հարցը վերադարձնեն օրակարգ։ Եթե աշխարհին դա չի հետաքրքրել, ոչ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում դա կքննարկվեր, ոչ Եվրոպարլամենտում դա կքննարկվեր, ոչ ԵԽԽՎ-ում կքննարկվեր, Հագայի դատարանն էլ նենց շփթփիչը մի բան կաներ կասեր գնացեք։ Այսինքն այն պնդումները, որ դա միջազգային հանրությանը չի հետաքրքրում, որ միջազգային հանրությունը այլևս չի խոսում ինքնորոշման իրավունքի մասին, սին են։ Ես ձեզ ձեր այդ պնդման վրա, որը դուք չեք հիմնավորում, իմ խոսքերը հիմնավորում եմ հունվարի 18-ի ընդունած բանաձևով։ Այս պարագայում չափազանց միամիտ է ասել, որ բոլորը խոսում են կարգավիճակի մասին, բայց Հայաստանի իշխանությունը չեն ուզում ու չեն խոսում։ Դա միամիտ չի, այդ է Հայաստանի իշխանությունների ապազգային գործնեության հետևանքն է, բոլորը չէ, խոսում են, իրանք չեն խոսում, ինչու չեն խոսում, որովհետև իրանք չեն ուզում Արցախի հարցին վերադառնան, որովհետև ինչպես իրանց պատգամավոր, օրինակ Մարիա Կարապետյանը այդ տարել է, Հայաստանը չեն կարող գրավ դնել Արցախի համար, որովհետև ինչպես իրանց պատգամավորներից Գագիկ Մելքոնյանը կամ Վիգեն Խաչատրյանը երկուսից մեկ չեմ հիշում, հայտարել էր, ասել էր, Ղարաբաղը Հայաստանի ոտերից կապված քար է, այդ դրա համար էլ չեն խոսում։ Կարծացեք Փաշինյանի գլուխ գործոցը երկրի հակառակ կողմը կտեսնեք իր դիրքորոշումը, կտեսնեք ինքը բանակցության գործընթացը ինչպես տարավ 2.5 տարվա ընթացքում, ինքը Ալիևի հետ առնվազն 5 հանդիպում ունեցել, որոնցից 4-ը եղել են տետատետ, որևէ մեկը չի իմանում ինքը ինչա քննարկել, ինչա պայմանավորվել, չնայած 20 թվականի սեպտեմբերին Ալիևը բավականին հետաքրքիր բացահայտումներ է անում, մի հանդիպում է ընդհանրապես եղել Մինսկի խմբի համանախագահաների Հովանու ներքո, տևել է 3.5 ժամ, որից 2 ժամը եղել է առանձին փակ։ Հիմա ուսումնասիրեք իրենց եւ իրենց կուսակցության անդամների դիրքորոշումը Ղարաբաղի վերաբերյալ,
Եվ եկեք տեսեք թե ինչի ենք խոսում։ Եկեք հասկանանք նաև Ռուսաստանի համար այս պահին ով է ավելի կարևոր գործընկեր, Հայաստանը թե Ադրբեջանը։ Ինչով է պայմանավորված Ռուսաստանի պահվածքը։ Ակնհայտաբար Ռուսաստանը փորձում է հավասարակշռություն պաշտպանել։ Ակնհայտաբար իր համար կարևոր է թե Հայաստանը, թե Ադրբեջանը, նո Ադրբեջանն եւ Թուրքիա։ Չնայած ես կարծում եմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը դա մի ամբողջություն չէ եւ իրանք իրանց մեջ խնդիրներ ունեն եւ Նախիջևանում զարգացումները հաստատում են իմ այդ կարծիքը։ Կարծում եմ իրանք փորձում են հավասարակշռություն պահպանել։ Հանդես են եղել որպես միջնորդ եւ այդ միջնորդի հանգամանքը որոշակի սահմանափակումները մտցան իրենց գործնեության մեջ։ Դա, բայց ուզեմ հստակ ասեմ, լավ, ինձ չի որ մենք հիացած ենք խաղապաների գործնեության։ Իսկ մենք կարծում ենք, որ եթե ճանապարհը փակ է, մի քիչ կարելի է էլի բրթել են կոմ անցկացնի։ Բայց պետք է հստակ հասկանանք, հասկանաս բրթեց անցկացրեց, բա հետո։ Հասկան Հայաստանի իշխանությունները իրենց գործը չեն կատարում, փորձում են դա դնել ռուսների ուսեին, հասկան։ Հիշում եք ինչ ասաց Պաշնյանը իր այդ որ ցած տրիումֆատորի նման կարմիր գորգով սպիտակ մարմարի աստիճաններով իջավ։ Ինքը ասաց, եթե Թուրքիան եւ Ադրբեջանը զորավարժություններ են անում, ինչեւ այսօր կարսում զորավարժություններ են, ինքը հաջորդվել էր հապկի զորավարժությունից եւ իր ուղերձի իմաստին չէր, որ Ռուսաստանը մեր անվտանգության երաշխավորը չի, այլևս հետեւաբար մենք պետք է Թուրքիա եւ Ադրբեջանի հետ լեզու գտնենք։ Կարծում եք Ռուսաստանը իսկապես մեր անվտանգության երաշխավորն է, հաշվառնելով այն ամենը, ինչ տեղ ունեցավ 2018-ից հետո, հաշվառնելով տարածքային են ամբողջ կորուստները, որ լավ, այս դեպքում ես ձեզ Հայաստանի սուվերեն տարածքից մենք շարունակում ենք կորուստել։ Ես ձեզ ուրիշ հարց տամ։ Եթե 2020 թվականի նոյեմբերի 9-ի գիշերը ռուսական խաղապանները չմտնեին Ղարաբաղ, ովքեր իմ այնտեղ կլինեին։ Բնականաբար ադրբեջանցիները։ Այսինքն իրանք մտնելով փակել են, չէ՞ դա։ Դե բայց այլ ինչ եք ուզում։ Ընդունում եք, չէ՞, որ եթե իրանք կարևմտյան սահմանը փակած չլինեին, դեռևս 92 թվականին օզալ իրասպառնալի իրականում։ Ձեր քննադատները կասեն, եթե մենք հրաժարվենք Ռուսաստանի դաշնությունից, արևմտամետների որոշակի շրջան արդա, նշում են, որ եթե մենք դուրս ենք գալիս ու առհասարակ դուրս ենք գալիս հապկից, չգիտեմ, ռուսական ազդեցության գոտի որպես այդպեսին, ապա արևմուտքը շատ արագ կկարողանա այսպես իր պաշտպանության տակ առնել, այսպես ասած։ Ուրեմն սկսենք հետևալիս։ Նախ այս իշխանությունները, իրենց հարաբերությունները արևմուտքի հետ, Եվրամիության հետ կարգավորվում է անթլայնված եւ համապարփակ գործընկերության համաձայնագիրը, որը իրանք չեն կնքել, իրանցից առաջ է կնքվել։ Դրանից առաջ ավել ներողություն, մի միլիմետր հարաբերությունները եվրոպացիների հետ չեն խորացել, չեն բարելավել։ Եվրոպական ֆինանսական աջակցությունը, քաղաքական աջակցությունը այսօր ավելի շատ չէր, քան օրինակ 5 տարի առաջ։ Նմանապես Միացյալ Նահանգները գոնե առևտրատնտեսական հարաբերությունները կարգավորվում են 15 թվականի առևտրի եւ ներդրումների շրջանակային համաձայնագրով։ Դրանից առաջ մի միլիմետր հարաբերությունները չեն բարելավել։ Այս իշխանությունները երբ խոսում են արևմուտք, հասկանում են արևմտյան Հայաստանը զավթած Թուրքիան։ Իրանց համար արևմուտքը Թուրքիան է։ Այլապես մենք ինչ որ բան կտեսնեինք Եվրոպական քաղաքականության գործադիր մարմինների կողմից որևէ ուղերձ չենք տեսել, որոնք Ռուսաստանի համար էլ է Թուրքիան գործընկեր։ Հանդիպում եմ Ռուսաստանը գործընկերներից մեկը։ Հա, ես չէի ասի գլխավոր, բայց հիմա գործընկերը ելնելով պատերազմ, այո, այո։ Բայց խնդրում եմ, ինձ Արմեն Սիմոնյանին մի իշ ասեք, որ ասում եմ հայկական ավիաուղի, որ ասում են Fly One-ը հայկական ավիաընկերություն, ասում չէ գրանցված է Մոլդովա, ինքնին ասում է Aeroflot-ն է գրանցված է Բերմուդյան կղզիներում։ Հիմա մենք Հայաստանի հարաբերությունների մասին ենք խոսում։ Դա մեկ, այսինքն որևէ այլ ուղեղց, որևէ պատժամիջոց չկա խորհրդարաններում, այո, բայց պատժամիջոց չկա։ 21 թվականին Փաշինյանը կոչ արեց այլ երկրներին գալ եւ սրոք խոզնավար հատվածը պաշտպանել։ Եկան քննադատները ինչ կասեն եւ այս ստեղծված իրավիճակը եւ Ռուսաստանի այսպես հանդոտ արձագանքը այն շրջանակները արևմտամետների որոնց հետ Փաշինյանը բարբերաբար հանդիպում էր։ Դե ուրիշ նորմալ մարդ իր այդ չի գնում հանդիպի։ Լևոն Շիրինյան, Խզմալյան, ելով կա։ Ստեղծված իրավիճակը ազգականության առասկնոջ։ Նորմալ քաղաքական գործիչ անձնական վիրավորանք չեմ ուզում տամ։ Շտկում եմ։
Հաշվառնելով Ռուսաստանի խանդոտ արձագանքը Եվրամիության օրինակ դիտորդական առաքելության եւ Պարսկաստանի մի առանձնահատկ այո, այս օրինակ կբերեն մարդիկ, ովքեր քննադատում են այսօր Ռուսաստանի Դաշնության կողմից վարվող քաղաքականությունը, սա այսպես ցցուն օրինակ է այն մասին, որ Ռուսաստանը չի թողնի այս տարածաշրջանում այլ երկրների մուտքը, այլ խաղացողների, այսպես ասած, սա որպես օրինակ կնշեմ, որ տեսեք, այ Ռուսաստանը արգելում է, այսպես ասած, սպառնում է։ Ինչին է սպառնում, ո՞ւմ է սպառնում։ Հայաստանի։ Որ չթողի, որ եվրոպական զորքերը գան Հայաստան, իսկ եվրոպացի կասեն, որ իրանք եվրոպական զորքեր են ուղարկելու։ Դիտորդներ են ուղարկելու առաջ։ Եկեք դիտորդ, ես էլ եմ եղել դիտորդ Տաջիկստանի ընտրություններին, լավ, խոսը գնում է զորքի մասին, դիտորդը դիտում է, դիտորդը անվտանգություն չի ապահովում։ Ինքը գալիս ասում Ադրբեջանը կրակեց, մտավ գյուղ։ Դիտում է ինքը չի կանխում։ Ըստ սահմանման, ավելին ասեմ, նույնիսկ խաղապահ ուժերը չեն կանխում կոնֆլիկտ։ Հայաստանը պետք է հրաժարվի, ասի, մի եկեք։ Հայաստանը պետք է հստակ կշռի, թե ինքը ինչ է ստանում դրանից։ Եվ հստակ պետք է ասեմ, գուցե երաշխիքներ տվել են որոշակի։ Ինչ երաշխիքներ են տվել։ Ովի մնա։ Երաշխիք տվածին սահմանը թող բացեն։ Թող բացեն սահմանը, թող աջակցեն, թող չնշեն։ Աջակցեն հայերին, չնշեն Ադրբեջանին։ Հետևաբար ձեր կարծիքով ի՞նչ է տեղ ունենում։ Հետևաբար տեղ ունենում է իշխանությունների վարած խալ քաղաքականության արդյունքների ցանած թունավոր սերմերի հասունացում։ Իրանք հասկանում են, չէ՞, որ սահմանը բացելու բանալին գտնվում այլտեղ։ Ես նկատի ունեմ Լաչինի միջանցքը, լավ, Հայաստան-Արցախ սահման։ Գտնվում այլտեղ, փոխանակը տեղ փորձեն լեզու գտնել։ Անհասկանալի ինչ-որ բաներ են անում։ Ավելին ասեմ, դե տեսեք, տրամաբանությունը հետևյալն է, որ եթե մենք խրվենք այդ բանակցություններում, մշտապես էլ Ադրբեջանը այդ գործիքը կօգտագործի։ Հիմա էլ ահա ապրես, շատ ճիշտ բան ասեմ, Ադրբեջանը միշտ այդ գործիքը կօգտագործի, քանի դեռ Արցախի հարցի քաղաքական կարգավորում չկա։ Այսօր Հաղագայի դատարանը կլսի դա, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը կլսի, Եվրախորհրդի խորհրդանական վարժողովը կլսի, Եվրախորհրդանը կլսի, Արևելյան գործընկերության խորհրդանական վարժողովը կլսի։ 10-րդ անգամ կասի ախպեր գնացեք ինչ ուզում եք արեք։ Հետևաբար այդ հարցը պետք է լուծել արմատապես։ Իսկ իրանք ձեռքերը փորձում են լվանալ։ Իսկ Ալիևի ցանկությունները չի սահմանափակվում Ղարաբաղով։ Ես ձեզ վստահեցնում եմ, իրանք դա չեն էլ թաքցնում։ Մարդը ասում է, սահմանագծված չի տարածքը, ով ասեց, որ ես քոնն եմ, ով ասեց։ Վաղը իրանք ադրբեջանցների վերադարձի պահանջն են դնել։ Ես որ չզարմանաք, որ վաղը չեմ ուսորը ԱՄՍ-ում թուրքեր լինեն, չզարմանաք, մեծամասնությունը թուրքերը կազմեն։ Ռայկոմի քարտուղար չի լինի, բայց համանքի ղեկավարը կլինի թուրք։ Մասիսում կգան թուրքեր։ Ղափան Մեղրի կլինեն թուրքեր, իսկ Վայկը դարձյալ կոչվի Ազիզբեկը։ Այս դեպքում ինչ կանի ընդդիմությունը։ Եթե իրավիճակը այլոց կորցնելու բան քիչ կորցնելու բան ունենք։ Ես այս տարածքը որը կա կորցնելու։ Թուրքերը հայտարում են, Կոնդում ապրել են ադրբեջանցիներ։ Ուրեմն թուրքերը պետք է վերադառնան Կոնդ։ Ուրեմն Հայաստանի հրապարակներն էլ պիտի լինեին լեփլեցուն, ուրեմն պիտի լինեին առաջնորդներ, ովքեր այս հարցը կդարձնեին օրակարգային, ինչու՞ հիմա այդ մյուս խնդիրը, եկեք ամենամեծ ընդդիմությունը, որը կա իշխանությունների վարած քաղաքականության այդ հարցով, արդյոք այնքան է, ինչքան որ մենք ուզում ենք, չէ։ Իհարկե չէ։ Մարդկանց գալի մասը խապված է այս խաղաղության օրակարգով, զգալի մասը վախեցած է, ուղղակի վախեցած է, որովհետև այս իշխանությունները ինչ են ասում, ասում են, եթե խաղաղություն չլինի, կլինի պատերազմ, բայց իրանց խաղաղության քաղաքականությունը վերես պատերազմը, այսինքն իրանք դա պետք է որ չհասկանաս, որ պետք է քաղաքականությունը փոխես, բայց իրանք շարունակում են այդ քաղաքականությունը, ինչու՞, չգիտեմ, միգուցե իրանք ավելի ձեռնտու է, որ Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավեն, իրանք Երևանի պետական համալսարանի ուսանողներին քշեն ինչ-որ մի տեղ աշտարակ, շենքը ծախեն Թուրքերին, Թուրքիայի հետ բիզնես անեն, միգուցե այդ պարզ հաշվարկն է գործում, բայց ժողովուրդը քիչ-քիչ դա ամեն ինչը հասկանում է, վերջի հարցախույզերը որ նայեք, կտեսնեք մարդկանց մեծ մասը շարունակում է լինել դեմ այս ամեն ինչին, բայց պարզապես ժամանակն է քիչ, ինչքան սпасել, ինչ անել։ Դե գիտեք, իսկ ասել ժամանակն է քիչ, ընդունեցի, այո, համաձայն եմ, բայց դա համար պետք է այս գարու նպատակն ինչ,
Եվ ձեր միջոցով շնորհակալություն եթեր տրամադրելու համար, խոսում եմ մարդկանց հետ, ովքեր կամուկացի մեջ։ Տեսեք, ձեր խորհրդարանական որոշ գործընկերներ, ինչպես դուք եք մեկնաբանել, համարելով, որ խորհրդարանական գործառույթները այդքան էլ ազդեցիկ չեն, վայր դրեցին մանդատները, ճիշտ եմ, համենայն դեպս այդպես եմ մեկնաբանում։ Դուք ոնց եք մտածում։ Դուք դեռևս կարծում եք, որ խորհրդանում անելիք կա այս իրավիճակում։ Եթե խորհրդանում անելիք չլիներ, մենք էլ մանդատները դրած կլինեինք։ Պարզ չէ։ Խորհրդանը ինչ է, խորհրդանը այնտեղն է, որտեղ դու ներկայացնում ես քո այլընտրանքային մոտեցումները. Արտաքին քաղաքականություն, անվտանգային քաղաքականություն, տնտեսական քաղաքականություն։ Այսպես էս իշխանությունները, որ 14% տնտեսական ակտիվություն են ցույց տան, 13-ը չգնեմ ինչքան, որից 10%-ից ավելը առևտուրն է, հասկանում ենք, չէ՞, որ այդ առևտուրը հետ իրանց հետ կապ չունի։ Հասկանում ենք, չէ՞, որ գումարբազությունն է այս տնտես, չարչիությունն ու գումարբազությունն են այս տնտեսության ներքին շարժիչները, իսկ արտաքին 10%-ը դրանք ռուսներն են, ովքեր եկել են Հայաստան, որոնց զգալի մասը երկրից դուրս է եկել։ Տեսեք, Ղրիմի պայթյունը, որ եղավ, Բեռնատարը, որ պայթեց, Ուկրաինայից ապրանքը դուրս է եկել, Ուկրաինա, Բուլղարիա, Վրաստան, Հայաստան, Հայաստանից հետ։ Այս իշխանության ներկայացած թղթերով այդ պոլիեթիլեն արտադրվել է Հայաստանում և արտահանվել է։ Ուահ, բրավո, ուրեմն փաստորեն Հայաստանում պոլիեթիլեն արտադրվում, արտահանվում է, և սեր մենակ պոլիեթիլեն չլավ, կարող ունակ միս լինի սառեցրած, ինչ ա նշանակում, Հայաստանում այնքան լավ մարդիկ, այնքան լավ են ապրում, որ ենթադրենք խավիարի պահանջարկը մեծացել է, այդ մանիպուլյացիան, այդ ստերն են, 3 միլիարդ փող են մտել, 3.1 միլիարդ Ռուսաստանի սանկցիաների պատճառով, որոնք վաղ թե ուշ կվերջան, կվերացվեն, վաղ թե ուշ այն մարդիկ, ովքեր Հայաստանում են, իրանք կգնան, որովհետև Հայաստանում թանկ է և կա անվտանգության սպառնալ։ Սա հրաշալի թեմա է առանձին ևս մեկ հանդիպում ունենալու համար։ Այնուամենայնիվ, խոսելով կրկին ձեր խորհրդարանական գործնության մասին, այսքան կորուստներից հետո ես վերստին հարցնելու եմ, մնում եք խորհրդարանում, որ ինչ անեք։ Ուպեսի ներկայացնենք այլ ընտրանք, որտեղ մարդկանց զգալի մասը նաև դուրս չի գալիս, որտեղ այլ ընտրանք չի տեսնի։ Մի մասը իհարկե չի ուզում տեսնի, բայց մի մասը դեռ կամուկացի մեջ է, և այն մարդկանց հետ, որոնք չեն ուզում տեսնեն, ցույց տան, որ չէ պետք է տեսնեն, որովհետև չեմ ուզում վիրավոր, ինչ-որ մեկին վիրավորեմ, բայց եթե նայենք իդիոտ էս բարի առաջացումը, դա այն մարդն է, որան հանրային կյանքից դուրս է դրել, այսինքն հանրային կյանքից դուրս դնել է, ասել քաղաքականությամբ չեն զբաղվում, դա բերում է նրան, որ քաղաքականությունն է սկսում իրանով զբաղվել, և այն մյուս մարդկանց ցույց տալ, որ սա ճիշտ այլ ընտրանքն է, որտեղ մարդը ինչ անում, ընտրություն է կատարում, չէ՞, այս մարդը թե այս մարդը, ինչ ասում այս մարդը, ինչ ասում այս մարդը, ինչ արել էս մարդ, ինչ արել էս մարդ, դա նպատակ։ Եվ դրանից բացի մենք դեռ կարծում ենք, որ խորհրդանում նաև օրենսդրական որոշակի լծակներ։ Բաղը, եթե տեսական օրը այսպես ընտրություն լինեն, ձեր կարծիքով կհավաքի Հայաստանը այնքան քվե, ինչքան հավաքել էր ընտրություններին, թե դուք ռեսուրսի, այո, թե դուք ռեսուրսի ընտրողի նաև կորուստ ունեցաք քվեի այս ընթացքում։ Ես կարծում եմ ընտրողի կորուստ ունեցել են բոլոր քաղաքական ուժերը, ցավոք սրտի բոլոր քաղաքական, այսինքն քաղաքական իսթաբլիշմենթի խնդիր կա, կարծում եմ բոլոր քաղաքական ուժերն են կորուստ ունեցել, ինչքան դա կկազմի որևէ մեկս այսօր չի կարող ասել, ինչ կորոշի ընտրողը այսօր 5-7 օրը, եթե վակիրակի լինեն ընտրություններ, էլի ես կարծում եմ վստահելի տվյալներ չունենք։ Եվ Կախվաստանից ընտրությունը կլինի վաղը, վաղը չեմ սորը, թե ինչ կլինի այսօրվանից մինչև ընտրություն։ Այնուամենայնիվ, քիչ է ժամանակը, տեսեք, երբ որ այս օրերը դառնան պատմություն, այսպես, դասագրքերում ինչ կգրվի, որ իշխանությունը այսպես էր անում, ինչ էր անում ընդդիմությունը, ընդդիմությունը շարունակում էր, չգիտեմ, ոչինչ չանել։ Գիտեք, եթե պատերազմում հաղթեր ոչ թե դաշնակիցները, այլ Գերմանիան, ապա գրականության Նոբելյան մրցանակ կստանար ոչ թե Չերչիլի գիրքը, այլ Հիտլերի գիրքը։ Ցավոք սրտի պատմությունը գրում են նրանք, ովքեր գրելու պահին իշխանությանը, ցավոք սրտի։ Հիմա որ կարդակ են հին աշխարհի պատմությունը, որով մենք ենք սովորել, և հին աշխարհի պատմությունը, որով ենթադրենք այսօր, վայր է խեքնած։ Նույնիսկ հին աշխարհի պատմությունը շատ տարբեր է, շատ-շատ տարբեր է։ Ես երեկ տղայիս հետ նայում էի դոկումենտալ մի հատ ֆիլմ, հին Հունաստանի և Պարսկաստանի պատերազմ, իրանք ինչ էին ասում, դեմոկրատիան հույներին միավորեց,
Մեր ժամանակ ասում էին ազգային գաղափարը հույներին միավորեց։ Նա այնպես որ այդ հարցը ցավոք սրտի շատ ռետորիկա։ Ինչ կմիավորի մեր ժողովրդին, որպեսզի ստեղծված իրավիճակի ստուգումը։ Ինչ կարծեմ ժողովրդին կարող է միավորել ազգային գոյատևման գենը։ Եվ մարդիկ հասկացում են, գնալով հասկանում են, որ երկրից դուրս դու գնալով ուծես ու մանես, դու ասիմիլացվում ես։ Եվ ստեղ իրանք պետք է մնան, կարծում եմ միայն դա կարող է լինի։ Արցախը ժամանակին դարձավ մեր հանրապետության այսպես կայացման հիմքը։ Անկասկած, հիմա էլ հիմա արդյոք այդպես է, արդյոք հասարակությունը չի հաշտվել այն մտքի հետ, որ Արցախը կողքի։ Դե հենց փորձում են իրանք հաշտեցնել հասարակությանը եւ ստերով են փորձում հաշտեցնել, թեպրև թե 91 թվականից էլ հաշտվեն, բայց այդ միջազգային փաստաթղթերը բերում դնում ես, նույն Ալմատայի հռչակագրի վրա են, չէ՞, հողում կատարում։ Ալմատայի հռչակագիրը նախ Ադրբեջանը չի վավերացրել։ Պետք է տգետ լինել դա չիմանալու համար, կամ սրիկա մարդկանց մոլորացնել, մոլորեցնելու համար, եւ երկրորդը Հայաստանի Հանրապետության Ալմատայի հռչակագիրը վավերացրել է լուրջ վերապահ։ Ներողություն, Հայաստանի ընդհանրապես հռչակագիրը չեն վավերացրել։ Հայաստանի Հանրապետությունը Բելովեժան արձանագրությունը, որը Ալմատայում վերա վավերացվել է, վավերացրել է լուրջ վերապահումներով։ Մասնավորապես ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը մեջը ֆիքսվել է։ Ադրբեջանը վավերացրել է ընդամենը կանոնադրությունը։ Չմոռանանք դա, այսինքն իրանք փորձում են այս ստերով, դեռ 31 տարի առաջ, 30 տարի առաջ աշխարհը երբեք չի համաձայնվել։ Ես ես ցույց ասում եմ, հունվարի 18-ին աշխարհը հղում է կատարում Լակվիլայի հայտարարության վրա, որտեղ հստակ նշվում է կարգավիճակը պետք է հստակեցվի։ Եթե աշխարհը համակերպված լիներ, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում է, ինչպես է գրում պետք է հստակեցվի առանց օրակարգի սահմանափակման։ Այսքան ստում են, որպեսզի մարդկանց ասեն 30 տարի, հիշում եք, չէ՞, դա ով է ասել, 30 տարի մեռը զոհվել են հենց այնպես ոչ մի բանի համար։ Այնուամենայնիվ, եթերն ավարտենք նույն հարցի կրկնությամբ, թե ինչ անենք։ Պետք է հասկանալ, որ այս իշխանությունները տանում են երկիրը դեպի կապիտուլյացիա, պետք է բռնցկվել։ Իրանք չեն հեռանա։ Չհեռացող չկա։ Չկա։ Եվ պետք է գնալ այն ուղով, որի մասին որ ես ձեզ խոսեցի։ Այսինքն պետք է այսօր օգտվելով այս իրավիճակից աշխարհ վերադարձնել Ղարաբաղի կարգավիճակի հարցը, ճանաչում հանուն փրկության բանաձևով։ Շնորհակալություն, հետաքրքիր զրույցը։ Շնորհակալություն։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, Գալայի եթերում կարևորի մասինն էր։ Տաղավարում այսօր մեր հյուրն էր ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։